Սեպտեմբերի 27-ին Թուրքիայի Հանրապետական Քաղաքականությունը ներկայացնելու նպատակով այդ երկրի խորհրդարանականներ էին ժամանել Վաշինգտոն։ Միացյալ Նահանգների Գլխավոր քաղաքական համ Թուրքիայի կողմից իրականացվող խորհրդարանական դիվանագիտությունը երկար տարիների ավանդույթ ունի, սակայն Թուրք Պատգամավորների այցելություններն առավել ակտիվացել են տարածաշրջանում վերջին շրջանի զարգացումների արդյունքում։ Մասնավորապես Թուրքիան իր ռազմավարական գործընկերը համարող Միացյալ Նահանգների ներկայացակազմը տարբեր առիթներով արտահայտել է Իրան հանդեստությունը Թուրքիա-Իրան, Թուրքիա-Իսրայել, Թուրքիա-Մերձավոր Արևելք փոփոխվող հարաբերությունների վերաբերյալ։ Թուրք պատգամավորների հերթական այցելությունը որոշակյորեն նպատակ ուներ վստահեցնելու ամերիկացի գործընկերներին, որ Թուրքիան չի շարժում դեպի իստամական աշխալ, եւ որ նա Իրանի հետ շարունակաբար զերտացող հարաբերություններ ունеве, կերպ չեն կարող հակասել տարածաշրջանում ամերիկյան շահերին։ Մ Թուրք հորտանականները նշեցին նաև որ Թուրքիան փորձում է եւ որոշ արմով արդենից հաջողության է հասել արեմուտքի եւ արևելքի միջև կամուշ դառնալու տեսանկյունից արտարություն եւ զարգացում գուսակցության պատգամոր 諏ատ քնեկլօղլուի խոսքերով դրավառ վկայությունն է Սիրիայից ծերտածող հարաբերությունները Բուլղարիայի եւ Հունաստանի ինչպես նաեւ Վրաստանի եւ Ռուսաստանի հետ վիզային տնտեսակարքերի մեղմացումն ու այդ երկրների հետ արևտրաշրջանառության կտրուկ աճը Թուրքիան Ռուսաստանի հետ պատերազմել է 14 անգամ, որոնցից 12-ը մենք տանուն ենք տվել, սակայն դա չի խանգարում, որ այսօր մենք այդ երկրի հետ ունենանք ավելի քան 20 միլիարդ դոլարի ապրանքաշրջանառություն ծոցանիշ, որը ամենախոշորն է Թուրքիայի համար։ Հետաշխականներ այն հանգամանքը, որ պատգամավորները Թուրքիայի Հարավանտյան քաղաքականությունը ներկայացնելis խոսեցին ոլորտ սահմանակից երկրների մասին բացառությամբ Հայաստանի։ Սա այն պարագայում, երբ ընդամենը հունիս ամսին միևնույն թուրք խորհրդարանականներն իրենց ելույթներն սկսում էին Հայաստանի հետ հարաբերություններից, Ամերիկայի Զայնի հայկական ծառայության այն հարցին, թե արդյոք վերջերս Երևանում ծորագրված հայ-ռուսական ռազմական պայմանագրի երկարաձգման ու պայմանագրի հայտնելի փոփոխությունների արդյուն կով ռուսական բանակն է ցերեական աջակցանում հայաստանի հանրապետության շահերը կնքողնում պատասխանեց։ Ինչպես ես հայաստանն ու ռուսաստանը որոշում դեղակայել իրենց ռազմակայանները իրենց գործն է եւ մենք սա չենք դիտարկում որպես վտանգ ตุրքիայի համար։ Ինչպես գիտեք, մենք հարաբերությունների նորմալացման գործընթացում ենք հայաստանի հետ։ Գործընթացը այս բանին առաքի ընդհանուր, սակայն կարծում եմ որ 2011 թվականին ตุրքիա ընդ ություններից հետո այն առաջ կշարժվի։ Իդեպ վերջերս Ստամբուլի 7 հանավայանում հայաստանի ժամանակ ձերագրողների մուտքը Թուրքիա մի քանի ժամով խոչընդդնելու միջադեպի վերաբերյալ турք խորհրդարանականներն անտեղյակ էին Արսեն Խարիցյան Ամերիկայից այն Վաշինգտոն